Pam Papoyan, kich arajash atsatsi vor duk chek voroshov, bayts amen depkum kusaktsyunum ka voroshum te arajtsam ov petk e nshanakhi ekonomikayi nakhazin. Այս պայն նման որոշում ես գոնե գիտեմ, որ չկա, կուսակցությունում չենք էլ քննարկել, բայց կքննարկենք, բնականաբար։ Եվ քննարկում են այդ ձեր անվան հետ կապված, դեռ որոշում ամեն դեպքում այս պայն չկա, ձեզ առաջարկ չի արել։ Նման առաջարկ ես չեմ ստացել, ես ազգային ժողովում եմ, աշխատում եմ, հանձնաժողովի նիստի ենք, և գիտեք, ազգային ժողովի, հանձնաժողովի նախագահի աշխատանքը վստահաբար պակաս պատասխանատու չէ, քան նախարարի աշխատանքը, և նույնիսկ ինձ ինչ-որտեղ զարմացնում է այդ հարցադրումները, դրանք ինձ կարծիքով նույն կարգի պատասխանատու և կարևոր աշխատանք։